Բաց ես քեզ հնարավորություն տվել եմ, չէ՞։ Ահա Նարենը եկավ։ Այն event-ի վրա էլ իրան կարան գան, թե պետք է այս յուղը։ Չէ, event-ի մեջ դրած է այս հղումը, իրան կարան հղումով միանան։ Ահա։ Ինչ համ լսում եք, համ տեսնում եք։ Մի հատ ամեն մեկը դի բառ ասեք, ասեք բարև, տեսնեմ բոլորս լսվում ենք ու գնացինք։ Բարև բոլոր։ Վերջում հերթով դանենք այդ գնաց։ Ես ձեզ բոլորի տեսնում եմ, բացի, հա չէ, բոլորի տեսնում։ Հիմա իմոց ինչու մեկը ժամը։ Ու Լուիս կարոտել ենք, Լուիս։ Ո՞նց է գիրքը։ Տնային կանակի մեջ։ Ես նոր ապոկալիպտիկ գնումների էի գնացել, ասում եմ։ Հա։ Բայց ստացվել։ Ուր ես, ձերոնց մոտ ես, թե ստեղ ես։ Ստեղ եմ, ստեղ եմ։ Կարանտին, ճարտարապետի բաները կքննարկենք, հիմա անցանք դրքի։ Չի թողում խոսեմ։ I'm sorry։ Ողջ ժողովուրդ, մերսի բոլորից շատ միանալու համար։ Այսօր իրար հետ քննարկելու ենք Վահե Քաչայի գիշատիչների խնջույքը։ Այո։ Հիմա որոշ զուգահեռներ հաստատ մեր ժամանակների հետ կկարողանանք տանել։ Հիմա ուզում եմ հասկանալ, Լիլիան չէր կարդացել, Անին ոնց որ մի քիչ կարդացել էր, Նարեն չի կարդացել, Լիլիթը, Լիաննան կարդացել են, Զինայդան կարդացել էր, չէ՞։ Ճիշտ եմ հիշում։ Ռոզ Լուիս կարդացել եք, չէ՞։ Այո, այո, այո։ Ահա, շատ լավ։ Ով մի փոքր խոսենք Վահե Քաչայի մասին, եթե կուզեք, թե միանգամից անցնենք ստեղծագործության ընթացքում, որ պետք լինի արդեն զուգահեռներ կտանենք։ Ես առաջարկում եմ, գիտեք ինչ անենք, պետք է արդյոք մենք ովանդակային ինչ-որ բաներ ստեղ քննարկենք։ Նկատուն եմ սյուժետը։ Պետք է մի փոքր սյուժեն անդրադառնանք, որտեղ երեխեքը չեն կարդացել մի մասը, որպեսզի իրանց համար հասկանալի լինի ինչ է։ Ես շատ կարճ կարող եմ այդ ներկայացնել, որպեսզի քո երեխեքից մեկը ներկայացնի։ Ինչ է սա։ Մասնակցությունների մեջ չմտնենք։ Այն արթուղենք է սակայն ներկայացնի, ինչ է։ Դե, ես կներկայացնեմ ինչի համար, որպեսզի տն շատ մարամասների հետևից չգնենք։ Հա, հա։ Այլ ընդհանուր իրավիճակը չի կարդացել, պատկերացնի, իսկ արդեն երբ որ մենք վերլուծություն կանենք, կարդացածները կարող են ինչպես կուզեն, ասենք ինչ-որ մեջբերումներ անեն եւ այլն, այդ պարագայում արդեն օքեյ կլինի, էլի։ Ուրեմն երեխեք, այսպես, Վահե Քաչյան ֆրանսիահայ էգզիստենցիալիստ գրող էր, գիշատիչների խնջույքը ստեղծագործությունը այն մասին է, թե ինչպես երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ Ֆրանսիան օկուպացված էր գերմանացիների կողմից, ոնց որ մի օր մի խումբ ընկերներով որոշում են հավաքվել ու ընկերներից մեկի ծնունդը նշել, գալիս են, շատ ուրախ են, որ իրար հանդիպել են, չգիտեմ, շատ լավ պատրաստություն ա տնային տնտեսուհին տեսել, իրանք շատ ուրախ են, իրար շատ հաճելի ու լավ բաներ են ասում, ու հանկարծ ներս է մտնում գերմանացի սպան, ով ասում է, որ այդ տարածքում մի երկու գերմանացի սպաներ են սպանվել, հետևապես այս շենքից պետք է ամեն բնակարանից երկու հոգու տանեն։ Քանի որ բնակարանում կային 7 հոգի ու տանտերերն ունեին թիթեռների հավաքածու, ինքն ասում է, ես շատ հավանեցի ձեր հավաքածուն, ես ձեզ 2 ժամ ժամանակ եմ տալիս, որպեսզի դուք որոշեք, թե ձեր 7-ից ում ենք տանելու։ Այն հիշում եք, չէ՞, որ ասում է, իրանք ընկերներ էին, շատ բարեկամներ էին, իրար շատ ցենց ոգևորված ընդունում են եւ այլն։ Հիմա սկսվում է ասենց աստիճանաբար այդ կերպափոխությունը, այսինքն այս հաճելի, համերաշխ ընկերական խնջույքը աստիճանաբար վերածվում է գիշատիչների խնջույքի, որտեղ ամեն հնարավոր եւ անհնար տարբերակները փորձարկում են, որպեսզի տեսնեն, թե իրանցից ու պիտի ուղարկեն։ Մի դեպքում փորձում են հրդեհ ստեղծել, որպեսզի փախնեն, այդ տանտերը իրա քնոջը ուղարկում է սպայի մոտ, որպեսզի այդ ձևով գայթակղեն սպային ու ոնց որ այդ ձևով փորձեն խուսափեն գերի գնալուց։ Մի խոսքով ամեն հնարավոր եւ անհնար տարբերակներ փորձարկում են,
միչեր որ երկու ժամ հետո սկսվում են իրար ամեն մեկ ասում է դու պիտի գնաս, այն մյուսը դու պիտի գնաս կամ արդարանում են իրանք ինչի չպիտի գնան, մի խոսքով ամենավերջում երկու ժամ հետո գերմանացի սպան ասում է որ արդեն գնել են թե ով է անել այդ երկու գերմանացի մարդկանց սպաներին եւ հետապես որևէ մեկի տանը կարիք չկա։ Այս ընթանուրը որ պատկերացնեք քեզ բացացում ես Զինայդա ջան հարցում ես Համիդոր բազի Հեսովա պամիդոր։ Ժողովուրդ տարածքները որպես ընտանեկան պամիդոր ամենքին որտեղ զապում։ Որ դուք չեք խոսում մյութ արեք, տնեցիք անջատում կամերան։ Հա։ Չէ, կամերան անջատում։ Միկրոֆոնը, երբ որ դուք չեք խոսում, անջատեք։ Ահա։ Լավ, հիմա ովքեր որ կարդացել են, ես շատ ցենց հակիր չփանցիկ անդրադարձած սյուժեին, եթե դուք ասելու ավելացնելու ինչ որ բաներ ունեք, խնդրեմ ներկայացրեք, հետո արդեն անցնենք բովանդակային, թե ինչ խնդիրներ էր Վահե Քաչյան գիշատիչների խնջույքը վիպակում փորձում ներկայացնել։ Ով ավելացնելու ասելու ինչ որ բան ունի կարդացածներից նախ եւ առաջ, հետո արդեն երբ որ բովանդակային կանրադառնան, կապ չունի չեք կարդացել, անգամ կարող եք ձեր կարծիքը մեկնաբանությունը տալ։ Ինչ թվում է ամեն մեկը այդ իրավիճակում իր եսն է ցույց տալի, ավելի շուտ ինձ թվում է ոչ մեկ իր եսին հավատարիմ չէ, ինչ որ չափով դավաճանում է իր այդ արդարության ու ազնիվ լինելուն։ Լավ, ուրիշ։ Ես մի բան ասեմ, իրականում իրան կարդացել եմ մի տարի առաջ, ուղիղ մի տարի առաջ ես ես գիրքը ներկայացրել եմ մեր դասին, ու այդ ժամանակ, որ կարդացի, ճիշտ է Քաչային տեղի, Քաչայի ծանոթ էի, բայց հենց այդ ստեղծագործությունը դեռ չէի կարդացել, ու հետո տպավորությունների տակ ես սկսեցի այդ ժանրի ֆիլմեր փնտրել, նայել, չգիտեմ, ժանրը դուրս շատ էր եկել, այդ ժանրի ֆիլմեր սկսեցի նայեմ, այդ հետո Գավազանը կարդացի, էլի որ էլի մի քիչ նման էր, բայց էլի իմաստը այդ էր, որ այդ իրավիճակում բոլորը կորցնում են իրանց ու իրանց լինելու այդ փաստը մնացած իրանց ընկերներից իրանց վերադասում, ու մինչև հիմա, որ ուզում էի, փորձում էի հիշեի այդ ամեն ինչը, այսօր որ միասին քննարկենք, ամենաշատը այն վատ իրավիճակներն էր առաջ գալիս, ինչ արեցին, ամեն մեկը ոնց այդ իրավիճակից դուրս եկավ։ Օրինակ ես այդ գիրքը կարդացել եմ ու փոքր հատված ասեմ, եւ որ բոլորը խոճապի մեջ էին, կներեք անունները չեմ հիշում, ու ինչ որ մեկը ուղղակի գնաց լողանալու, այդ պահին, որ սենց կարդացի այդ պահը, մտքիս մեջ հասկացա, որ էլի լիքը դժվար իրավիճակներում մարդիկ, հա, դիմակով ինքը բոլորը կան մարդիկ, որ ուղղակի փախնում են պատասխանատվությունից, ու ինքը որոշեց, որ ուղղակի ուզում է լողանա, չգիտեմ, ինքը այդ ուղղտեղ ամեն մեկը, չգիտեմ, ցույց տվեցին իրանք ոնց են էլի դժվար իրավիճակներում դուրս գալու այդ վիճակից։ Հետաքրքիր լիքը բուջուր դրվակներ կար, որ ամեն մեկին հերթով բացահայտում էր։ Լավ, ուրիշ ինչ կասեք։ Ես դրա ռուսական պիեսն եմ նայել, ռուսների դերակ, ու հիմնականում իրանց ենց ասես տուշնես եմ բացում էլ, ամեն մեկը իրանց ուչ է տալի վերջում, ուստի ակցենտը սկզբից, եթե պիեսն ես նայում, թվում է, որ այդ քիշնիկները հենց իրենց վրա է կենտրոնացած այդ ակցենտը, բայց իրականում տենց չէ։ Լավ, ուրիշ, Լուիզ, դու ինչ կասես? Ես շատ սյուժետային մանրամասն բաներ չեմ հիշում, բայց ես լավ հիշում եմ, որ սա ինչով այն ինձ շատ տպավորել, որ ցանկացած մարդ
լուբոլ պայմաններում ինքը կոնկրետ բաներ ունի, որ ասում ենք, ասում ես ես ինչ բանը չեմ անի, ես ես ինչ բանը չեմ անի, անհնար է դա իր հետ պատահ, այսինքն ինքը հստակ գիտի, թե ինքը ինչ մարդ է, ինչ արժեքներ ունի և իրան ոնց կպահի ինչ-որ իրավիճակներում, ուստեղ ոնց որ ինձ դուրեր եկել նրանով, որ ինքը հիմնահատակ անում լրիվ այդ ամբողջ կոնցեպտը, որ դու քեզ ճանաչում ես և դու գիտես, թե քեզ ինչ իրավիճակում ոնց կպահես, էլի, այսինքն մեզ շատ մենք բան ենք անում, որ մենք արժեքային համակարգերողներից արժեքներից ինչ-ինչ բաներում, իրավիճակներում մենք հստակ գիտենք մեզ ոնց ենք պահելու, ելնելով մեր արժեքային համակարգը, բայց թե ոնց ենք պահում իրականում, ուստեղ ամբողջ հարցը այն է, որ ես նույնիսկ չես էլ վերջում ինքը ցույցատալի, որ զրոյի է հավարվում ենտեղ, այսինքն մարդկային են արժեքները, որ մենք ունենք ու դեպի այդ արժեքները քարոզվում, այդ ամեն ինչը զրոյ է դառնում այդ պահին, այսինքն այս էքզիստենցիալիզմը ինձ ինչքանով է, ոնց ասեմ, ժողովուրդ, այս գործը շատ հեշտ մեզ տանում է դեպի նիհիլիզմ իրականում, ու այդ էքզիստենցիալիզմի այդ լրիվ շարքը, այդ ոճի, մեզ լրիվ տանում է դեպի նիհիլիզմ, ես դաժե չգիտեմ լավ ենք անում, որ հիմա քննարկում ենք էս, թե չէ, որտեղ եթե մենք ըստ էության իրոք մարդուն սենց բաց նայում ես, լրիվ կեղծ է, երեխի ջան, fake ենք մենք բոլորս ամեն ինչով մեզ, այդ արժեքներով, որ չգիտեմ, մենք մեզ շրջապատում ենք դրանցով և այլն, այսինքն ես հիմա այս պահին, հա, այս ամեն ինչի հետ մեկտեղ, այս իրավիճակն է պլուս, ես չեմ ասանում, իրոք ճիշտ է, որ մենք բաց ենք, թե ի վերջո այս բանը, որ cover ենք մեզ անում այս ամեն ինչով, իրոք մեզ պետք է, այսինքն ես հիմա ձեզ ավելի շատ կարամ հարցեր տամ, իրական մի մոտ ավելի շատ հարցեր տամ, քան ես պատասխաններ ունեմ, էլի դրա, ոնց ասեմ, այսինքն չգիտեմ, համաձայն եմ, կարևոր Ավո, այո, լսում ենք, հա, ասնում շատ համաձայն եմ Լուիզայի ասածին, շատ դաժե տենց կինով մի հատ, երևի տեսած էր կլինեք, դաս էքսպերիմենտ, գերմանական ֆիլմա, էքսպերիմենտ, մի քանի ձևով նկարել մի հատ ամերիկյանը կամ մի հատ գերմանականը, այդ ֆիլմներ նայելուց նույն մտքերն եմ ես ունեցել, հետո բախտի բերմամբ նենց ստացվեց, որ կյանքում են իրավիճակներում հայտնվեցի, որ երբևէ չէի կարա պատկերացնել ինձ տենց իրավիճակներում, ու այդ ժամանակ արդեն հասկացա, որ չենք, ինչ որ մենք տենց մեզ իդեալական իրավիճակներում պատկերացնում ենք, կյանքում գալիս են իրոք իրավիճակները, որ մենք չենք էլ կարա պատկերացնենք, հետևաբար չունենք էլ այդ իդեալ մեր պահելաձևի ճիշտ ու իդեալը ողջ ու համաձայն եմ, բայց այն հարցին թե որ մենք տենց լինենք թե չէ, ինձ պետք է որ լինենք, որովհետև կողմնդավա որ մենք կեղծ իմանանք ով ենք, բայց մյուս կողմից էլ երբ որ մենք ստեղծում ենք մեր անձի գաղապարը մեր համար, մեր իդեալը մեր աչքերում, փորձում ենք կյանքում միշտ դրա սահմաններում մնալ ու ավելի քիչ են լինում իրավիճակներ, երբ որ դրանցից դուրս գան, իսկ այդ իրավիճակները լինում կկարողանանք վերջի վերջով այդ իդեալին մոտեցնելով հաղթահարենք, իսկանը։ Այդ քո ասածը աշխատող տարբերակ է, եթե դու անդ իրավիճակներում ես, բայց դու հայտնվես այդ այրահեղ սահմանային իրավիճակում, դու երբեք չես կարա կիրառես այդ ասած, այսինքն ինչի, դու վստահ չես կարա լինես, որ կարաս դա կիրառես, էլի, այսինքն այս ստանդարտ իրավիճակներում օքեյ է լավ, բայց հենց որ իրավիճակը սահմանային է դառնում, արդեն մենք լուրջ խնդիր ենք ունենում այդ դրա հետ կապված, այսինքն էլ ինչին է պետք մեր այդ կոպիտ ասած այդ բեռը, որ անընդհատ մեր հետ
մեր ամբողջ կյանքի ընթացքում քարշ ենք տալիս, եթե ինչ որ ստանդարտից դուրս իրավիճակում արդեն մենք չգիտենք մեզ ոնց պահենք։ Այսինքն լրիվ մեզ պահում ենք մեզ, որ չենք կարա, չենք էլ կարա պատկերացնենք որ մենք ցանկանում։ Լավ, ու երևի ստանդարտից Steph, do you want us? Yes, I am. For which summer? For business details, I love. What for summer? April business number. I tell you, today we are visiting. No man, man, and spanner. For here we shatter. I am so much. Just kidding. I am going Չերը մտածում որ իր մեջ այդքան չարություն կար ու բացասական ու հայտնելով նենց իրավիճակում որ ոնց որ իրան տուպիկ են գցում ցույց է տալիս են ինչ իրականում կա Լավ Լուիզի ասացին եմ ուզում անդրադառնամ ճիշտ ասած ես իմ թուղթը գրիչ եմ նաև պահում անընդհատ նենց ձեր ասացներից ինչ որ բաներ գրում եմ Նայ Լուիզ որ դու ասում ես մենք ոնց որ մարդը fake է իրան անընդհատ կեղծում է չէ եւ այլն եւ այլն ու նաև այստեղ ոնց որ չեմ հիշումով, բայց ասեց, որ ոնց որ մարդիկ ինչ-որ իրավիճակում վերահսկողություն էին իրանց վրա իրականացնում, բայց հետո աստիճանաբար ամեն ինչ դուրս եկավ, ոնց որ ինքնավերահսկողությունից ու իրենք ամեն մեկը սկսեցին ցույց տալ իրենց իսկական դեմքը։ Ես այս ստեղծագործությունը որ կարդում էի, անընդհատ իմ մոտ հետևյալ հարցն էր. Արդյոք մենք գիտենք, որն է այդ մեր իսկական դեմքը, արդյոք իրականում մարդը կեղծում է, մարդը fake է, թե իրականում մենք իրավիճակային էակներ ենք ու կախված իրավիճակից դրսևորվում ենք որոշակի ձև ու իր ամենևին էլ պետք չի դա դիտարկել որպես կեղծություն, այլ դիտարկել, որ կախված իրավիճակից մենք սկսում ենք ամենատարբեր ձևերով դրսևորվել։ Այսինքն մարդը իր էությունը, այն էգզիստենցիալիստների, էգզիստենցիալիստները, որ ասում են մարդը ոնց որ լինելիությունը, ինքը process է, ոչ թե մարդը այսինքն ինչ որ վերջնական տրված իրողություն է դրա համար անընդհատ այդ լինելիության մեջ կախված իրավիճակներից մենք ինչ որ ձևով ենք դրսևորվում այսինքն ոչ թե կերծում ենք այլ դա մեր լինելիության ու դրսևորման որոշակի ինչ որ էտապ է պահը որին մենք հանդիպում ենք կյանքում Հարց դե գիտես արդեն բանի էգզիստենցիալիզմ էսենցիալիզմ վեճն այսինքն ոնց ես հիմնավորելու, որ մարդը լինելիություն է, կամ ոնց ես չես կարելի հիմնավորես այն նյութը, որ մենք սյոտեկի ինչ-որ բան մեր մեջ ունենք, մենք ինչ-որ բան ենք, դրա վրա հետո մենք մեզ կառուցում ենք, էլի, այսինքն հիմա ուղղակի որ այս կողմով տանեմ, մեր քննարկումը լրիվ ուրիշ բան կստանա, էլի, ավելովա էգզիստենցիալիզմի մեջ քննարկենք, բայց այս քո ասածը հիմա այդ տեսանկյունից որ նայենք, ինքը իրոք այդ վեճին է հանգեցնում, էլի, էգզիստենցիալիզմ, էսենցիալիզմի վեճին։ Իսկ ես հիմա կարամ քո այդ վիճեմ, ասեմ, ո՞նց ես հիմնավորում, որ մարդը հենց այդ լինելիությունն է, ու մարդը չունի իր մեջ ինչ-որ այն բանը, էությունը, որի վրա ինքը կառուցվում է, էլի, հետագա։ Որտեւ հիմա կասեմ, եթե տենց չի, ինչի են մարդիկ տարբեր իրարից։ Դու կարաս նույն իրավիճակում ունենաս, լրիվ նույն իրավիճակում ունենաս երկու հոգի ու երկուսը իրարից լրիվ տարբեր ձևով բանանեն։ Չէ՞ դուրս կան դրանց։ Այսինքն ինչ այդտեղ եթե տանումը դեպի էություն էլի, այսինքն սյոտիկի մարդիկ տարբեր են իրարից, դրա համար ինչ որ բան կա էլի մեջները ուրիշ, որ իրանք ուրիշ ձև են իրանք բան։ Բայց քո բան եմ անում, մեկիկ շատ այս կողմ չգնանք, կարանք այս կողմ չգնանք, էլի։ Մյուսներն ինչ են ասելու, թեկուզ երեխեք, եթե չեք կարդացել, ինձ թվում է արդեն պատկերացրեցիք, էլի մոտավորապես ինքը ինչ հիմնախնդիրներ է իր մեջ ներառում, այսինքն մարդիկ հայտնվելով սահմանային իրավիճակում, ոնց են արձագանքում, այս արդյոք մարդու էությունը ճանաչելի է թե չէ, արդյոք մարդը գիտի թե տարբեր իրավիճակներում ինքն ինչպես է արձագանքում, այսինքն նմանատիպ հիմնախնդիրներ են այս վիպակում քննարկվում ու նաև պատերազմի այդ իրավիճակը, որ մարդիկ այդ հերոսները ամենասկզբում էլ չէ, ասում են, որ ոնց որ ամենաշատը ապտում են
պատերազմից խոսել, չնայած որ հերոսներից մեկն էլ այն տարիքով մարդը անունը ես էլ չեմ հիշում, ինքը մի տեսակ հաճույք էր ստանում պատերազմից խոսելուց, ու երբ որ մենք զուգահեռում ենք տարբեր իրավիճակներում, տեսնում ենք, որ մեր մեջ էլ կա այդ բանը, այսինքն հենց թեկուզ հիմա այս կորոնավիրուսը, եթե դիտարկենք, ոնց որ մարդիկ կան, որ անընդհատ ոնց որ պահանջ ունենան դրա մասին խոսել, անընդհատ ոնց որ վերադառնում են դրան, բայց մարդիկ կան մի տեսակ թեկուզ են արհեստականորեն փորձում են իրանց դուրս դնել այդ իրավիճակից, ընդհանրապես չանրադառնալ այդ իրավիճակին, այսինքն ամենատարբեր արձագանքներ կան, որ հերոսների մոտ էլ կա, էլի այդ իրավիճակը։ Հա ջան, ես էի Ստեփնա։ Հա, ասա Ստեփ ջան, այդ որ ասեցիր, ասեցի օրինակ ես, ես նենց եմ արել, ինձ օրինակ շատ դժվար է մտածել, որ կյանքը կանգնելա, որ ընդհանուր կյանքը պատա, դե հա, դրա համար ես նենց եմ արել, որ չկանգնի, հատկապես են, եթե հաշվի առնենք, որ կոնկրետ ես ամեն օր վտանգ եմ զգում իմ վրա, որովհետև մամաս շփվում է հենց թոքաբորբով հիվանների հետ, ես ամեն օր վտանգ զգալով, այ այտենց եմ արել, որ իբր այս ամեն ինչը չկա, դաս եմ անում, գիրք եմ վարձում, կինո եմ նայում, ամեն ինչ անում, պարապմունքներս եմ անում, ու ստեղծել եմ տենց իլյուզիա, որ այս վիճակը տենց ուղղակի հնարավորությունը հանգստանալու, հնարավորությունը պրոպտեկի մեջ չընկնելու, հնարավորությունը նոր բաներ սովորելու։ Ուզայի ասացին էի պատասխանում։ Լավ, Զինայդա ջան, ինչ որ բան ունես ասելու։ Չեմ լսում, ճիշտ ասել, չեմ հասկանում։ Ես էլ ոչինչ չեմ լսում ընդհանրապես։ Լավ, եկեք, ով որ ասելիք ունի, թող ինքը։ Ես ճիշտն ասած ուզում եմ ասեմ, որ շատ նմանեցի այս հատվածը ընդհանրապես այս գիրքը վերջին ֆիլմի հետ, այդ վերջերս եմ նայել այդ ֆիլմը, ու նմանությունը ինչում գտա, որ ուսուցչին ասում են, որ պետք է դասարանից այդ երեխաները, որ այնց իրենց սխալ են պահել, տղաներից պետք է երկուսին հեռացնենք դպրոցից, ու հենց դասակին է հանձնարարում, որ ինքը որոշի, թե ում հեռացնի, իսկ դասակին էլ ասում է, որ գնում է այդ տղաներին, ասում է, որ դուք որոշեք, մտեք դասասենյակ ու նստեք, որոշեք, թե ձեզից որ երկուսը պետք է հեռանան, ու հենց այդ ընթացքում բացահայտում են Վիքը գաղտնիքներ, որ իրանք ունեցել են, կամ իրանց մեջ եղած են նախանձը, որ ասենք հարուստ երեխան նախանձում էր են աղքատ ընտանիքի երեխային, որ ինքը հայր ու մայր ունի, ու իրենք համերաշխ են ապրում, իսկ ընդհակառակը մի քիչ ավելի սովորական պայմաններում երեխան նախանձում էր այդ հարուստի տղային, որովհետև նա ծնկի արխիվ մեքենայ է ստացել, ու չգիտեմ, բացահայտվեց էլի մարդկանց ներքին այդ մտածելակերպը, ցանկությունները, թեկուզ նախանձը ինչից էր գալիս, ու ընդհանրապես ով ու մասին ինչ էր մտածում, իսկ հիմա նման իրավիճակները զուտ հնարավորությունն է բացահայտելու դիմացինի, ով է ինքը ու ինչ է մտածում քո մասին։ Լավ, ուրիշ ասելիք, ասա Անի ջան։ Ինձ թվում է, որ մենք բոլորս ինչ որ մեր մասին ինչ որ տեսական կարծիքներ ունենք, ես թվում է, որ հա, եթե այսպես սիտուացիայում հայտնվենք, սենց կանենք, բայց ինչքան էլ մենք թեկուզ ինքներս մեր մասին տենց չմտածենք, բայց ի վերջո, երբ որ հայտնվում ենք այդ իրավիճակում, ամեն մի հատ փոքր մարդու մեր որոշումների վրա ազդում է, ու դրա համար էլ մենք չենք կարողանում միշտ չի, որ համապատասխանում ենք մեր ունեցած, սենց ասած, մեր մտածած իդեալին մեր մասին, էլի։ Այսինքն միշտ էլ ինչ որ հանգամանքներ են լինում, որ դրանք ստիպում են մեզ փոխվել, էլի, մեր մտածած կերպով։ Ասա Լիան ջան։ Լիան, ասեմ, այս գրքի մեջ մի հատ էլ հետաքրքիր բան կար, էլի աղոտ եմ հիշում, հստակ չեմ կարող օրինակներ բերեմ, բայց հիշում եմ, որ
ժամանակի ընթացքում մարդ իրանք սկսում են քիթները խոթել ուրիշի կյանքի մեջ բարի բոնի իմաստով ու որոշում են իր ճակատագիրը ոնց կլինի, եթե իրան ընտրեն։ Ու կարծեմ սենց մի պահ կա, չէ՞, որ բժշկին ասում են քո համար հեշտ կլինի, դու ինչ որ քեզ գործ կառաջարկեն կամ նման մի բաներ, հստակ չեմ հիշում, բայց երբ որ ես Լեան ջան չմոռանաս ասելիքդ, իրականում սա պայմանավորված էր նրանով, որ իրենք չգիտեին այդ մարդկանց ոնց տանելու էին գերի, տանելու էին գնդակահարելու, թե տանելու էին համակենտրոնացման ճամբարներում աշխատելու։ Դրա համար իրենք իրենց մեջ մի քույր տղա կար, ով պատերազմում էր կուրացել, ասում են՝ «Արի քեզ ուղարկենք, եթե քեզ որոշեն տանել»։ Պիերը, չէ՞, այո։ Ոնց որ հստակ չի լինելու, էլի, արդյոք այդ մարդը Պիերն է, չէ՞։ Հա, բժշկին առաջարկում էին գնալ, որտեղ ասում են՝ «Քեզ հաստատ չեն սպանի, ու կարող է ինչ-որ իրավիճակում դու ձև ունենաս այդտեղից դուրս պրծունելու»։ Էս էր իրանից լավ գիտենք իրան ինչ է պետք ու սկսում ենք խորհուրդներ տալ կամ չգիտեմ, մենք ենք որոշում, գիտես, սենց անենք, նենց անենք, լավ կլինի, այդ կյանքում էլ ազգացվում, թե կոս փոքր անախորժություններ հանդիպելուց առաջ սենց ասում ենք, լավ, դե որ դու սենց աներ, սենց կեղներ, ամեն ինչ բերելով նրան, որ մեզ լավ եղնի, ոչ թե դիմացինին լավ լինի, էլի։ Դրա համար այստեղ ես չեմ ասում, որ այդտեղ գտնվողներից ինձ լավ կպահեի, այդտեղ եղնողներից ես լավը կլինեի, բայց ամեն դեպքում այնտեղ իրոք չափը, որ մտածում ես վերջ էլ սրանից հետո չի կարա ավելի վատ բան լինի, ու մեկ է հանկարծ հնչում է սարսափելի ինչ-որ խոսքեր, օրինակ որ ամուսին իր հղի կնոջ ուղարկում է տղամարդու մոտ, ու հետո ամենազվարճալին այդ ամենից հետո իմ համար էներ, որ իրանք բոլորով միասին ոչ մի բան չի լինում ու բոլորով միասին որոշում են ով որտեղ գնելու։ Ամուսինը իր հղի կնոջ ուղարկում է, չգիտեմ ու մոտ, բայց հետո իրանք միասին պարկում են նույն անկողնում ու քնում են, իրոք զարմանալի, չգիտեմ, ինչ որ լիքը բաներ կար, էլի, որ մտածում ես, չես հասկանում դու ինչ կանեիր։ Լավ, ես մի բան ունեմ ասելու, երբ որ խոսում ենք, նոր խոսում ենք սահմանների մասին, թե որ մարդիկ սկսում են իրանց ուրիշ ձև պահել այդ իրավիճակներում, ես կարծում եմ, որ ոչ թե այդ մարդկանց իրական դեմքն է երևում, այլ ուղղակի մարդիկ ունեն ինչ-որ սահմաններ, ու երևի թե դա նաև համընդհանուր է, հա, ոչ թե ինչ որ չափը կախված անհատից, իսկ մնացածը համընդհանուր է, օրինակ եթե ծնողն է ու երեխային վտանգ է սպառնում, շատ հավանականությամբ ամեն ինչի է պատրաստել ծնողը, նույն ձևեր եթե արտակարգ իրավիճակ է, ինչ որ կյանքի հետ է կապված, այդ արդեն բնական ընտրություն է, ու ես դա չեմ ընկալում, որ դա իրան ներքիններ, դա իր իսկական դեմքներ, այլ իր կյանքի նկատմամբ վերը ձգտում ապրելու, ու թե իրականում ով ինչքան ուժեղ է ու ինչքան է ուզում ապրի, այսինքն ոչ թե դա այդ մարդու էությունն է, այլ սահմանը, ինչքան ինքը սիրում է կյանքը ու կարճած է կյանքից։ Այդ չի նշանակում, որ մենք բոլորս մարդասպաններ ենք կամ չենք, բայց եթե պահ գա, որ իմ երեխան կամ ինչ-որ ուրիշի երեխան իմ երեխային կփրկեմ, եթե պահ կա, որ ինձ, չգիտեմ, պիտի սպանեմ, որ իմ երեխային փրկեմ, ընդհանրապես ես չունեմ գարանտիա, որ ես այդ չեմ անի։ Հակառակ ավելի քեզ մի բան ասեմ, դե որ ասում ես սահմաններ, հա, բան, դե սահմաններ, սենց խոսակցական ինչ-որ բան է դարել երևի մեր համար, բայց ինձ թվում է այդ սահմանները մենք ենք, չէ, դնում մեր համար, օրինակ իմ սահմանները ու ստեղ յուրաքանչյուրի սահմանները տարբեր են, ու թե ոնց, թե դու համաձայն եմ քո հետ, ու ոնց ենք հասնելու մենք այդ սահմանին, դա այդ իրավիճակներն էլ են տարբեր, կարող է իմ համար այդ սահմանին հասնելու համար ես պետքա
չգիտեմ, ավելի վատ իրավիճակերնի կոմոտ ուրիշ, ոնց, ուզում ասեմ այդ սահմանները, մենք ենք էլի մեր համար դնում ու կարա քո սահմանի իմի հետ չհամոգնի կամ ամեն մեկը ստեղ ասած տարբեր ժամանակի գիշատիչ դառնանք էլի, ոնց դրե ես համաձայն եմ, որ ինչ որ բան կա, հա, չափ կա, որից հետո ամեն մեկը այդ երևի հենց այդ չափն էլ ինչ որ ձևով կարա ցույց տա, ինչքանով ենք մենք բարոյական կամ ինչքանով ենք այս ամեն հատկանշ ազնիվ, ավելի հոգատար եւ այլն, բայց մյուս կողմից մենք չենք կարա այդ քո ասածի պես ինքներս որոշենք, որովհետեւ մենք չենք կարա պատկերացնենք այդ իրավիճակը, ու ինչքան էլ պատկերացնենք, երբեք չենք կարա ստեղծենք այդ իրավիճակը լիովին։ Այսինքն ես հիմա ինչքան էլ մտածելա, եթե պատերազմի հետ ինչ եմ անելու, չէ, ես հաստատում եմ երկրում, հաստատում եմ, բայց կարող է նենց իրավիճակը, որ ես հեչել այդ իմ պատկերացրածով չշարժվեմ։ Ենթե իմ մառալը որն է, ես հա հայրենասեր եմ, ես եմ, ես եմ, բայց այդ իրավիճակում այդ իմ պատկերացումն է իմ մասին, բայց թե իրավիճակը ինչի կհասցնի ինձ, ես չեմ կարա ասեմ։ Ու այդ միշտ այդ մտքին ինձ ամենաշատը իմ մաման ա վերել, երբ որ ես ինչ-որ բան քննադատում եմ, ես ասում եմ, ախր եթե ես իրա տեղը լինեի, մաման ասում է, քանի դեռ դու ինչ-որ մեկի տեղը չես, երբեք մի խոս ասում եմ, եթե ես հարուստ լինեի, ասենց չէի անի, պաշտոնի լինեի, կյանքում չէի օգտվի դրանից, չէի ուրիշի գումարը չէի վերցնի, ասում եմ, դու հրը հասի դրան, նոր կարողանաս ասես, կամ որ ասում ենք աչքները բացել են ոսկին տեսել, մենք չգիտենք, չէ, ինչա, եթե աչքներս բացենք, ոսկի տեսնենք, որ մի հատ էլ քննադատում ենք, ու չգիտենք ինչա պատերազմական իրավիճակում լինելը, որ մի հատ էլ ասենք, ոչ էլ հիմա կամած կամած փորձում ենք օրինակ հասկանալ ինչա այդ էպիդեմիայի ժամանակ ապրելը, իտո այս համեմատելու չի մնացած բոլոր էպիդեմիաների հետ, որովհետև հիմա աշխարհում ամեն ինչ ավելի հեշտ է ու կորոնավիրուսը ոչ մի դեպքում ժանդախտի ու խոլերայի հետ չենք համեմատելի։ Այդ տեսանկյունից կարծում եմ, որ